Ярни кристаллайн амовджур патмаканах пюриц. Բարձրացեց պարոն Շահնազանով, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը։ Վերջին ժամանակահատվածում գրեթե հրապարակային հանդես չեք գալիս, դա պայմանավորված է նրանով, որ հայտարարություն արեցիք 13:20-ին, կարծեմ հայտարարությամբ հանդես եկաք, ասելով, որ մենք այս պահին այս իրավիճակում աջակցում ենք իշխանությանը, դրանով է պայմանավորված, թե այդ պատճառներով հանգամանքներ ևս կան։ Նախ թե հանրապետական կուսակցությունը, թե հանրապետական կուսակցությունը առանձին իր հայտարարությամբ եւ թե այո 13 ընդդիմադիր կուսակցությունները իրենց հայտարարության մեջ ընդգծել են, որ մենք աջակցում ենք հայոց բանակին եւ հայկական երկու հանրապետություններին եւ զարգացնում ենք ներքաղաքական ուրակարգը։ Այո, այսօր ռազմական դրությունը, այսօր պատերազմ է եւ մենք գտնում ենք, որ ժամանակը չէ ներքաղաքական ռազմբուրկաներ անելու, ժամանակը չէ սլակները ուղղելու, ժամանակը չէ ներքաղաքական գայթակղություններ տարվելու, այս ժամանակն է այսօր օժանդակել բանակին երկու հայկական պետություններին, որպեսզի այս մարտահրավերից հնարավորինս քիչ կորուստներով դուրս գանք։ Եվ պետք է նշեմ, որ ոչ միայն այդ հայտարարությունն է եղել, այլ արդեն դրան եղել է նաև 16 կուսակցությունների հայտարարություն, որտեղ մենք նշեցինք, որ անհրաժեշտություն ենք տեսնում եւ պահանջեցինք ու առաջարկեցինք կառավարությունից, որպեսզի նախկին նախագահներից, վարչապետերից, պաշտպանության նախարարներից եւ ինչու՞ չէ նաեւ դիվանագետներից եւ քաղաքական փորձառությունից ու անցածից ստեղծենք պետական մարմին, կոնկրետ օպերատիվ շտաբ, որը կլինի ոչ թե խորհրդատվական մարմին, այլ ինքը կլինի մարմին, որը կարող է որոշում ներկայացնել, ու օրինակ 90-ականներին Արցախում Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ ստեղծվել է Պետական Պաշտպանության Կոմիտեն, դրա նախատիպը եղել է 40-ականներին հայկական մեծ պատերազմի ժամանակ Իոսիֆ Ստալինի գլխավորության Պետական Պաշտպանության Կոմիտեն։ Մենք նման առաջարկություններ արեցինք եւ պահանջ դրեցինք իշխանությունների առջեւ եւ նշելով, որ դետալների մասին կարող ենք խոսել, եթե իշխանությունից լինի դրական արձագանք։ Ցավով պետք է նշեմ, որ իշխանությունը ընդամենը իգիտություն ընդունեց եւ այդ պետականամետ պահանջը եւ առաջարկը, որի նպատակն էր կոնսոլիդացնել ողջ համազգային ռեսուրսը եւ օգտագործել նաեւ մարդկանց փորձառությունը, իշխանությունը դրան ականջալուր չեղավ փաստացի։ Կարո՞ղ եք մի քիչ փակագծերը բացել, թե քննարկումների ժամանակ ունեք ինչ-որ մի բան, հիմա արդեն ժամանակի անցել կարող եք հրապարակել, ինչ էիք քննարկում Նիկոլ Փաշինյանի հետ, թե այդ ամեն ինչը շատ փակ է եւ դու կարող եք մեն դրա մասին խոսել ընդրանք պատերազմից հետո։ Չէ, չեմ կարող։ Չեք կարող։ Չեմ կարող, որովհետեւ ձեր համար անակնկալ ինչ-որ բան կա, անսպասելի, ինչու՞ ոչ, նաեւ վտանգավոր։ Չեմ կարող մանրամասները բարձրացնել, որովհետեւ առաջինը ռազմական դրությունն է եւ պատերազմ, երկրորդը նաեւ փակ հանդիպում է եղել, բայց պետք է նշեմ, որ հանդիպումից հետո Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը իմ կողմից նաև հնչեցրեց եւս մեկ անգամ իր գնահատականը, ա, որ Արցախը չպետք է լինի Ադրբեջանի կազմում, բ, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը այլ ընտրանք չունի, եւ գ, մեզ համար բացի փաթեթային լուծումից որևէ այլ տարբերակ լուծման այդ նաև փուլայինը կարող է նշանակել, որ այդ քննարկման ժամանակ հենց այս հարցերի հետ կապված դուք ինչ-որ վտանգավոր եզրույթների եք բախվել իշխանության կողմից ներկայացվող, կամ ինչու ոչ, իրենց քաղաքականության մեջ այդպիսի բան եք տեսել եւ հարգամարեցիք նորից խոսել դրա մասին, այդպես կարող ենք ասել։ Ես մի բան կարող եմ ասել, որ մի կողմ դնելով գնահատականները, շատ հստակ կարող եմ ասել, որ այո, մեր այդ հայտարարությունը նաև ստեղծված իրավիճակի արձագանք է, որ մենք եւս մեկ անգամ վերահաստատեցինք մեր դիրքորոշումը, կարծեմ մինչև մեզ հայրապետական դաշնակցությունը դիրքորոշումը արտահայտեց եւ մենք նշեցինք, որ թե նախկինում, թե այսօր մեր դիրքորոշումը փոփոխության չի ենթարկվել։ Տեսեք, այսպիսի քննարկումներ բան որ եղան, ինչն էր ուշագրա, որ ընդդիմությունը մամուլում էլ անգամ էս հրապարակում եղա, որ ընդդիմությունը ինչ-որ առումով երկու մասի է բաժանվել, առաջին մի մասը գտնում է, որ այս փուլում չպետք է խանգարել Նիկոլ Փաշինյանին, բայց նաև կա շարունակություն, տեսեք, այսպիսի իրավիճակ է, այսքան զոհեր, ավերացումներ եւ այլն եւ այլն, պատասխանատուն ինքն է, մենք չենք խանգարում, թողում ենք ինքը հասնի միջև վերջ, հետո նոր խոսում ենք դրա մասին, մյուս մասը գտնում է, որ վտանգը շատ մեծ է եւ օր առաջ պիտի հրամայականա,
առաջ գա եւ պահանջեն հրաժարական, որովհետեւ եթե մենք այսպես կանգնում ենք, Աստված մի արասե կարող է վտանգը շատ ավելի մեծ լինել հասնել Հայաստան։ Չգիտեմ, դուք առաջինի մեջ եք ձեզ տեսնում, հա, հարաբերական կուսակցությունը լուր է, անմասնակից է, ինչո՞ւ ըստ անձայն է։ Հարաբերականը ոչ լուր է, ոչ էլ անմասնակից է, հարաբերականը սեպտեմբերի 27-ից իր ոչ ներուժը դրել է բանակի եւ երկուհայկական պետությունների օժանդակության գործում, մենք թե հումանիտար, թե ռազմատեխնիկական, թե դեղորայքի, օժանդակության, թե փախստականների այդ աշխատանքի, ու փախստականը մի քիչ լավ բարձի։ Արցախից մեր Երևանում եւ հայնակիցների օժանդակության աշխատանքներով ենք զբաղված, ավելին առաջինից կողմից մենք կոչ ենք արել մեր կուսակցականներին զինվորագրվել եւ զին կոմիսարիատներում մենք 2000-ից ավել ունենք զինվորագրված եւ կամավորականներ, դրանցից մի քանի 100 կամավոր են։ Դժբախտաբար ունենք արդեն 5000 մեր կուսակցականների շարքում, ունենք 20-ից ավելի վիրավորներ, եւ ես կարծում եմ, որ այսօր մենք պետք է առաջնորդվենք հենց այդ դրամաբանությամբ։ Ինչ վերաբերում է քաղաքական գնահատականներին, նշեցի, որ ոչ միայն հանրապետական, այլ նաեւ 13-ից 16 կուսակցություն երկու հայտարարությամբ հանդես եկան, ավելի մենք մեր մտահոգությունները, մենք մեր կարծիքները, մենք մեր գնահատականները փակ հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանին ներկայացրել ենք։ Եվ դա եղել է հրապարակային գոնե 10-15 Բայց երբ Վազգեն Մանուկյանը հայտարարում է, որ օրասական վիճակի վարկյան առաջ օր առաջ պիտի հրաժարական տա Նիկոլ Փաշինյանը վարչապետը, հանրապետական կուսակցությունը նորից ձերեն հայտարարությունների մեջ եք մնում, Շարմազը, ինչու՞։ Որտեվ մենք չենք քննարկել պարոն Արգարժան վարչապետ Վազգեն Մանուկյանի առաջարկը, մենք հստակ մեր գործընկեր կուսակցությունների հետ մեխանիզմ ենք առաջարկել, որ այս իրավիճակում արդյունավետությունը կլինի այդ օպերատիվ շտաբի ձևավորումը։ Բայց վարչապետ է մնում Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք, օպերատիվ շտաբը երբ որ ստեղծվի, եթե ինչ հետաքրքիր է, ներգրաված պիտի լինի վարչապետ Նիկոլ Փաշինյանը դրա մեջ, թե դրանք դետալներ էին, որը պետք է արդեն քննարկեն։ Կարևոր է, բայց կարևոր է, դրանք դետալներ էին, որոնք բանակցությունների արդյունք էին, պետք է քննարկվեին, բայց եթե կառավարությունը դրան չի արձագանքել, հանդիպում չի եղել այդ բովանդակային թեմայով, ես վարչապետի փոխարեն կամ կուսակցությունների փոխարեն, ինչպես ասեմ, այնտեղ 16 կուսակցություններ, ամեն մեկը կարող է ունենալ դետալների վերաբերյալ իր կարծիքը։ Մենք մեր դաշնակցությունը, իր հայրենիքը, իր Բարգավաճ Հայաստանը, չէ, Բարգավաճ Հայաստանը չի միացել, այնտեղ Հրանտ Բագրատյանի կուսակցությունը, իր Պարուհի Հարիգյանի կուսակցությունը, դա տարբեր են եղել, ասենք մտածումներ, բայց կարևորը ընդհանուրում հիմնականում գլխավորում մենք եղել ենք միասնական, որ այսօր օրհասական պահ, ինչպես նաև այս կառավարությունը ներկայացնում, եւ այս օրհասական պահին անհրաժեշտ է, անհրաժեշտ է համազգային ռեսուրսի համախմբում։ Այդ ռեսուրսը միայն դրամական չի, միայն ֆինանսական չի, միայն դա բաց է, բայց հետո առաջ է գալիս այսպիսի հարց, Վազգեն Մանուկյանը առաջ է քաշում, մյուս վարչապետերը արձագանքում են, Խոսրով Հարությունյանը, Հրանտ Բագրատյանը, դուք մեծ հաշվով այսպես անպատասխան եք թողնում այդ հարցը, կամ չէ։ Մենք անպատասխան չենք թողնում, մենք արել ենք մեր առաջարկը եւ մեր առաջարկը ուժի մեջ է, մեր եւ 16 կուսակցությունների։ Դա ձեր օրակարգային, չգիտեմ, քննարկման թեմա եղել է միանակ Վազգեն Մանուկյանի հայտարարությունը, կամ ինչու՞ ոչ, դուք նմանատիպ մի հայտարարություն երեք մեր բոլոր քննարկումներն ու գնահատականները բխեցնենք նրանից, որ այսօր ռազմական դրությունն է, ես ստիպված եմ փակագծերը չբացելու։ Կգա ժամանակը ամեն ինչի գնահատականը։ Բայց եսեք Վազգեն Մանուկյանը չնայած ռազմական դրության, իդեպ շատ ուշագրավ մի բան։ Դա Մանուկյանի իրավունքն է։ Շատ ուշագրավ մի բան, դրանից առաջ մի 10 օր առաջ հրապարակում հանդես եկավ Վարդուհի Իշխանյանը, Վազգեն Մանուկյանի տիկին, իսկ Վարդուհի Իշխանյանը այնպես չէ, որ ողջ կյանքում քաղաքականության մեջ է եղել եւ ակտիվ դերակատարում է ունեցել։ Շատ կարևոր բան հիշեցեց, ասեց, եթե հիշում եք, հա, արցախյան 90-ականների պատերազմի ժամանակ քննադատում էին Լևոն Տեր-Պետրոսյանին եւ ինչու ոչ, դրա արդյունքում Լևոն Տեր-Պետրոսյանը գնաց կոնկրետ քայլերի գործողությունների պաշտպանության նախարար փոխեց, չէ՞, դժգոհություն կար։ Եվ Վազգեն Մանուկյանի պաշտպանության նախարար գալուց հետո Շուշիի ազատագրում հաղթանակների շքերտ, այսինքն գուցե այս առումը պետք է աշխատանք տարվի հենց այսպիսի կուսակցությունների կողմից։ Ամփոփելով Վազգեն Մանուկյանի առաջարկության թեման, մի բան մենք մոռանում ենք, որ Վազգեն Մանուկյանի առաջարկության մեջ հստակ նշվում էր իշխանությունը հանձնել զինվորականությանը, եթե չի։ Այո, այո։ Եվ զինվորականությունը իդեմս պաշտպանության նախարարության եւ գլխավոր շտաբի իր արձագանքը ասեց։
Հետևաբար դուք այդպես Հետևաբար ես ասացի, ինչ որ ասացի, հետևաբար Բայց դուք առաջին մասի հետ կարող եք համաձայնել, այո, հրաժարական, բայց դրան հաջորդի օրինակ շտաբ, օրինակ կոմիտե, օրինակ հանձնախումբ, օրինակ նախագահների խումբ. Անժելա ջան, ես ասացի, մենք մեր գնահատականը տվել ենք, ոչ միայն մեկ, այլ նաև 16 կուսակցություններ։ Շատ լավ, ուշագրավն ինչ էր, որ առաջ եկավ նաև առաջին նախագահը Լևոն Տեր-Պետրոսյանը, իհարկե շատերը ողջունեցին, իհարկե ողջունել, ես ինչ որ իմաստով պատմական բան էր, որտեվ կարծեմ շատ վաղուց այդ հանդիպումը չէր եղել, վերջին անգամ 98-99 թվականին է եղել այդ հանդիպումը, առնվազն երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի, երևի դուք ավելի ճիշտ կիմանաք երրորդ նախագահի եւ առաջին նախագահի հանդիպումը եղել է Եղել Ապրիլյան պատերազմից հետո։ Այո, այո, ես էլ հիշեցի Ապրիլյան պատերազմից հետո, էլի, բայց տևական ժամանակ այդ հանդիպումը չի կացել, այսինքն օր հասական պահին լավ է, որ ինչ-որ իմաստով առաջ է գալիս առաջին նախագահը, բայց այստեղ կան բայցեր։ Լևոն Տեր-Պետրոսյանը այն քիչ ազատ է պատահող կամ քիչ ազատ գործիչներից է, որ այն ինչ որ ասել է, անդավաճան մնում է այդ սկզբունքի հավատարին։ Եվ 2008 թվականին եկավ հաստատեց եւ դրանից 5-6 տարի հետո եկավ հաստատեց, որ պետք է ազատագրված տարածքների, հա, վերադարձի հարցը եւ ինչ որ կարգավիճակով պիտի Արցախը լինի Ադրբեջանի ներքո։ Հիմա մի տեսակ անհամատեղելի բան կա, ել չեմ ասում, որ ասես պատերազմի իշխանությունն է գալիս, այսպես մի տեսակ վարկաբեկելով այդ ամեն ինչը, այդ իշխանապողությունը եւ նրանց իշխանության գալը, գնաց իշխանությունից հեռացավ։ Թե պետք էանք ուրիշ բան ցույց տվեց, Սերգո ջանը լավ ապրեց, ի տարբերություն իրեն, ել չեմ ասում, որ իսկապես խաղաղության իշխանություն եկավ, առնվազն 20 տարի, պահեցին խաղաղություն կամ եթե հիմա մեղադրում են նախկիններին Սերժ Սարգսյանին, 4 օր հետո դադարեց այդ պատերազմը։ Հիմա չգիտեմ, Լևոն Տեր-Պետրոսյանին առաջ քաշելով արդյոք դուք չեք ամրագրում այն տեսակետը, որ այո, հնարավոր է նաև այս տարբերակը աշխատի։ Ինչ է նշանակում Լևոն Տեր-Պետրոսյանին առաջ քաշելու, որևէ մեկը, որևէ մեկին առաջ չի քաշում։ Կան 3 նախագահներ պաշտոնաթող, որոնք 3-ն էլ իրենց լուրջ ներդրումն են ունեցել, անկախ մեր վերաբերմունքից, մեր գնահատականից, մեր սուբյեկտիվ կամ օբյեկտիվ գնահատականներից, թե Արցախյան հերոսամարտում եւ թե Հայաստանի պետականության ամրապնդման գործում։ Եվ ես պետք է այո երկրորդեմ ձեզ, որ նախագաների հանդիպումը, Հայաստանի 3 նախագաների եւ նաեւ Արցախի 2 նախկին նախագաների հանդիպումը դա իրոք պատմական իրադարձություն էր, պատմական իրադարձություն էր, եւ այդ հանդիպումը ամբողջական կլիներ, կարծում եմ ավելի, եթե այդ հանդիպան նախաձեռնող լիներ օրվա իշխանությունը, բայց չգիտես ինչու օրվա իշխանությունը ոչ միայն չի ողջունում, ոչ թե չի ողջունում, այլ ասում է, դե դրան վնասակար չեն։ Ես կարծում եմ այս փուլում գոնե, եթե նախագաները, որոնք ունեն Եվ ունեցել են տարբեր տարաձայնությունները, այդում նաև Արցախյան հարցում իրենց մեջ ուժ են գտնում եւ հանդիպում են, կարծում եմ այդ նախաձեռնողը անկախ անձից, անկախ օրվա իշխանության ղեկավարի անուն ազգայունից, նա պետք է լինի նախաձեռնողը։ Եվ մենք այսօր տեսնում ենք, որ փաստացի դա գոյություն չունի, սա է գլխավոր խնդիրը։ Իսկ ինչ վերաբերում է ձեր գնահատականներին, այո, սա պատմական հանդիպում էր եւ սա եւս մեկ անգամ ցույց է տալիս, որ պետության նախորդ ղեկավարները կարող են դնել մի կողմ իրենց տարաձայնությունները եւ առաջնորդվել այսօրվա պետական ու ազգային շահը, բայց մենք կարծում ենք այսօր ամենակարևորը ոչ թե անցյալից խոսելն է, դա ժամանակը կգա։ Մենք այսօր հիշարժանում անցյալից, մենք չհայտնում Լևոն Տեր-Պետրոսյանը հավատարիմ է դրա։ Այսօր ռազմական դրությունն է, տեսեք, մի խումբ հավաքվում են, սկսում ենք քննարկել հնարավոր է խուսափել պատերազմից, թե չէ, այն դեպքում, երբ որ պաշտոնապես այլ ռազմական դրության պայմաններում այլ կարծիք արտահայտել, արդեն մինիմում տուգանք է։ Բնականաբար նման արդեն քննարկումները իրենք արդեն ձևական բնույթ են կրում կամ գոնե ամբողջական։ Ձևական է միտումնա, միտում եք տեսնում այդտեղ ինչ-որ մի այլ ուղղությամբ տանելու։ Դե նաև, նաև ինչու՞ չէ։ Այդ իմաստով ես կարծում եմ այսօրվա իշխանության եւ բոլորի խնդիրը պետք է լինի ռազմաճակատում շտկել իրավիճակը։ Ոչ թե լոլոներ կարդալ, ռազմաճակատում շտկել իրավիճակը։ Պատերազմը դեռ չի ավարտվել։ Նույն ըստ իշխանության պաշտոնական տեղեկության, գոնե Արցախի նախագահն է ասում, Շուշիից ընդամենը 5 կիլոմետր թե 4 կիլոմետր հեռավորության վրա է Թեշտամին։ Մենք ստեղ նստում, քննարկում են ծավալում լուրջ դեմքերով, հնարավոր է խուսափել, հնարավոր չէ խուսափել։ Հիմա դրա ժամանակը չի, պարոնայք, հիմա ժամանակն է համախմբվելու եւ ճակատային գիծը ի նպաստ
հայության, Արցախի ու Հայաստանի հանրապետության ուղղելու։ Է դուք այս կողմից ասում եք, պարոն Շարմազանով, բայց մյուս կողմից իրենք շարունակում են ասել, զենք չեք ունեցել, ոչ մի բան չեք ունեցել, դավադիրներ, դավաճաններ, այսպես թե այնպես ամեն ինչ տանում են դեպի նախկիններ, այսինքն հիմա դուք եք պատասխան չտաք սրան, հնարավոր է խուսափել պատերազմից, ես հարցում եմ ներսից։ Հնարավոր է, թե հնարավոր չէ։ Կա քարերն են դելու ժամանակ։ Եվ քարեր հավաքել։ Շնամին որտեղ է, բայց պարոն Շարմազան, հասկանում եք, չէ՞, շնամին ասում եմ, դրա համար եմ ասում։ Նրանք ովքեր, ես այսօր նույն գրառում եմ արել, ասել եմ պատերազմ է, ռազմական դրություն է, թե շնամին գտնվում է արդեն Արցախի բուն, այսինքն Արցախի արդեն բազմաթիվ բնակավայրեր գրաված է, դիվերսիոն գործողություններ է անում Արցախի հոգևոր մայրաքաղաք Շուշի ուղղությամբ, Բերձորի մոտակայքում են մարտեր մղվում, իսկ մենք ստեղ նստել ենք, քաղաքագիտական վերլուծություններ ենք անում, որ անթույլատրելի է, հասկանում եք, սլակներ եք ուղում, մեկ ասում լավ ժառանգություն եմ ստացել, մեկ ասում վատ ժառանգություն եմ ստացել, լավ է ստացել, թե վատ է ստացել, մի բան կարող եմ ասել։ Եթե Հուլիսյան հաղթանակի տերը իշխանությունն էր, ապա ցանկացած իշխանություն և հաղթանակի և պարտության տերն է։ Սա է, ասիկին հաղթանակի դեպքում իշխանությունն է հաղթում, պարտության դեպքում ժողովուրդն է պարտվում։ Բայց այդ միտումը դուք նկատում եք, չէ՞, որ անթադ այս կամ այն կերպ փորձի արվում տանել դեպի նախկիններ, դեպի նախկիններ, դեպի ձեզ, հա՞, փորձի արվում։ Այդ միտումը այսօր չի որ սկսվել, այդ միտումը արդեն 2.5 տարի է գնում է, եւ այդ միտման մասին, որ մենք խոսել ենք, ես իմ նախորդ 2.5 տարիների ելույթներում եւ ձեր հաղորդման ժամանակ եւ մամուլի ասուլիսների ժամանակ հենց ձեր մոտ ես գնահատականները տվել եմ, բայց կրկնում եմ, այսօր ռազմական դրություն է, պատերազմական գործողություններ են, մեր սպաներն ու մեր զինվորները պայքարում են հայրենիքի փրկության համար, իսկ մենք էլ ընկնենք իրանց խելքին ու սկսենք ներքաղաքական խժդժությունները։ Դե հիմա այս կողմից է շատ կոնկրետ մեղադրանքները, զենք չեք ունեցել։ Մեկ հայտարարում է Արթուր Հովանեսյանը, եթե այո, 80-ականների զենքերը շատ լավ են, հետո անցնում է ինչ-որ մի 10 օր, բոլորովին ուրիշ բան ասում, ասում է, երբևէ մենք այսքան զենքով հագեցած չի եղել մեր բանակը, այսքան այս նոր իշխանությունների օրը։ Նախ տեսեք, այդ զենք որ չեն ունեցել, բայց ինչով են միջերը մակրվում, սա մեկ։ Երկրորդը, բա որ զենք չեն ավարտել, բա որ զենք չեն ունեցել, ո՞նց են հաղթել Ապրիլյան պատերազմը, բա որ զենք չեն ունեցել, այդ եթե զենք չունենք, ո՞նց էիք ասում նոր պատերազմ, նոր տարածքներ, բա եթե դուք գիտեիք, օրինակ, եթե ընդունում ենք, որ զենք չի եղել, բա այդ ո՞նց էիք իրոր ամբողջ աշխարհը հայտարարում, որ նոր պատերազմ դեպքում նոր տարածքներ ենք նվաճելու, բա որ զենք չենք ունեցել, այդ 200 և 100 միլիոն, ընդհանրապես 300 միլիոն պայմանագիրը ում օրոք ակնկվել, այդ 50,000 տոննա անվճար զենքը ում օրոք ակնկվել, իսկ անդեր ում օրոք, ես միչեմ ուզում մենք մտենք հիմա բանավեճի մեջ, կգա ժամը, ես պարզապես նման գնահատականներ տվողներին խորհուրդ կտամ ուշադիր ուսումնասիրել 2016-17 թվականին ինչ պայմանագրեր են կնքվել Ռուսաստանի հետ։ Բացատրել, խորհուրդ կտամ ուշադիր նայել այդ ժամանակաշրջանի Հայաստանի զինված ուժերի զարգացման և արդիականացման ծրագրերն ու ռազմավարությունը։ Ես հիմա կրկնում եմ, գայթակղությունը մեծ է խոսելու, բայց հիմա ժամանակը չի բանավեճի մեջ մտնելու, խոսքը նրա մասին է, որ պատասխանատուն բոլոր ժամանակներում իշխանությունն է, մեզ ասվել է օդը պաշտպանված է, մեզ ասինքն հասարակությանը, մեզ ասվել է պատերազմի դեպքում նոր տարածքներ ենք ազատագրելու, ես այդ կարող եմ ասել, որ հասարակությունը սպասում է նոր տարածքների ազատագրում, օդի պաշտպանություն և նաև դիվանագիտական ճակատում հայանպաստ լուծում։ Ես ասել եմ հրապարակային, մենք լավ ենք աշխատել, վաղ ենք աշխատել, դրա ժամանակը կգա կքննարկենք, այսօր մենք խոսում ենք այսօրվա իրավիճակի մասին, ես շատ ուրախ կլինեմ և հպարտ, որ այսօրվա իշխանությունը Ղարաբաղյան հիմնահարցում ունենա այս պատերազմի ավարտից հետո ավելի լավ ռազմական դիրքերի բարելավում, քան եղել է Ապրիլյան պատերազմից հետո, և ավելի լավ դիվանագիտական դիրքերի բարելավում, քան եղել է էլի Ապրիլյան պատերազմից հետո, Վիեննայից ու Սանկտպետերբուրգից հետո։ Ինչպես ասում են մեր բարեկամ Ռուսաստանում, «В политике главное не болтовня, а эффективность»։ Արդյունքով է երևում։ Աստված տա, իրանք շատ ավելի լավ աշխատեն, ավելի լավ արդյունք ապահովեն,
Ciuzorul mi-a încălcat valievul. Vașmi aturiș gîțel în ce tânul e scris în hanul țan meștaratel. A iete ser sarxianul menar nașkin ișchanul sunere menar nima voște iren caselein șuși Stepana Kerte. Arten caselein Yerevan. Da catayal apușuțune. Iefte gîțuțun ser sarxiani europate asma. Evele. Ciortul avartvele. Chantrele Azerbaijane. Divana gîta can ciagatumel. Viena iefte Sankt Petersburg engberel. Hens Putin mișnortuțiam. Hunisin. Aliyev, Sarkisyan, Putin, Yerakum, հայտարարություն a եղել, որտեղ պարտադրվել է Սերժ Սարգսյանի իշխանությունից հետո, նույն Պարապելյան պատերազմից հետո հոկտեմբերին Ադրբեջանի կառավարության նիստին Իլհամ Ալիևը հայտարարեց, որ փակ դռների հետևում իրենից պահանջում են ճանաչել Արցախի անկախությունը. Ես շատ ուրախ կլինեմ, որ այս պատերազմը շուտապույտ ավարտվի եւ ավարտվի այնպես, որ Իլհամ Ալիևը կառավարության նիստին ասի սիրելի ադրբեջանցիներ, ինչ անեմ, փակ դռների հետևում ինչ ճնշում են ճանաչել Արցախի անկախությունը, այս ճանաչումը, ինչպես ասում են նախկինում, այո, թողանեն, ես կրկնում եմ, ով չի ուզում հաղթենք, ով չի ուզում մենք ավելի քիչ կորուստներով հաղթենք, ով չի ուզում մենք դիվանագիտական ճանապարհում ավելի մեծ առավելություն ունենանք, կրկնում եմ, միայն թուրքը չի ուզի հայ ժողովուրդը հաղթի, ես էլ ասեմ, այդ զազրախոսել էմոցիաները, մանիպուլյացիաները դնում ենք մի կողմ, կլինի կհամեմատենք 16-ից հետ ինչ ա եղել, 94-ին ինչ ա եղել, 16-ին ինչ ա եղել, 2020-ին ինչ ա եղել, Աստված տա 2020-ին մենք ունենանք ավելի լավ արդյունքներ, քան 2016-ին։ Նորից հետ գնամ նույն հարցին կամ Վարոշ Արմազանով։ Տեսեք, ասում եմ, մենք հիմա ձայն չենք անում, որովհետև պատերազմական իրավիճակը, ռազմական դրությունն է, հայտարարված ձայն չհանեցինք, ներկայացրեցին հաղթանակ, մի առավոտ մեկ էլ զարթնեցին ու հայտարարեցին Շուշի են հասել։ Չէ, մենք այդ պատկերն ունենք։ Հիմա չգիտեմ, ձայն չենք անում, ընդունենք։ Այստեղ մի ուրիշ հարց է գալիս, լռելն է դավաճանություն, թե խոսել է դավաճանություն, ընդունեք, որ այս հարցը կա։ Հիմա եթե Աստված մի արասցե, այսպես ձայն չանենք, չեմ ուզում այդ անգամ բարձր հնչեցնել այդ բանը, մեկ էլ մի ավելի վտանգավոր բանի կանգնենք, չգիտեմ, չեք ուզում վերանայնեք։ Չէ, մենք մեր սրճի առջև հանգիստ ենք, հայրենիք է, ասեմ, հենց դրա համար եմ ասում, մենք մեր սրճի առջև հանգիստ ենք ու մաքուր, ասեմ ինչի, այս ամբողջ ընթացքում մենք չենք խանգարել իշխանությանը, օժանդակել ենք մեր պետությանը բոլոր առումներով, փակ հանդիպումների ժամանակ գրավոր պարոն վարչապետ Փաշինյանին ներկայացրել են թե մեր կարծիքը, թե մեր գնահատականը, թե մեր առաջարկությունները եւ թե մեր մտահոգությունները, ոչ միայն մենք, այլ նաեւ այդ ցուցակցությունների շատերը, ովքեր մասնակցել են հանդիպմանը, մենք ասել ենք հնարավորինս հրապարակային, ինչքան որ հնարավոր է, մենք ներկայացրել ենք մեր նաեւ դիվանագիտական ժառանգությունը նույն ռազմական առումով, ինչ հոտ պիստոլետը չենք վկայել, ունենք Հայաստանը սարքենք Բերու, չին իտենք, դա չի, այսօր պետք է իշխանությունը գիտակցի, որ սլակները ուղելով այս կամ այն ուղությամբ, դա գիտեք, դա իզուր ժամանակավորեն գործընթաց է, այսօր բոլորի էներգիան, բոլորի կարողությունները պետք է օգտագործեն մի բանի համար, կարող են զենք բերել, թող բերեն, կարող են մատակարարել այս բանակը, թող բերեն մատակարարեն, կարող են Ռուսաստանի հետ դաշնակցային ավելի պինդ հարաբերություններ ստեղծեն, թող անեն, ինչի մասն է խոսքը, մենք մեր ծառայություններն ենք առաջարկել, պետական պատկան մարմինները ոչ այդքան արդյունավետ են արձագանքել, հիմա յուրաքանչյուր քաղաքական ուժաթում նաև հանրապետականը իր ուժերի ներածնչացումը, բայց COVID ժամանակը 10 օր, 20 օր, 30 օր, 40 օր ցույց է տալիս, ինչ որ բաներ գուցե ինչ որ մարդիկ ի վիճակի չեն, իզուրու չեն, պարոն Շարմազանը, այնպես չի, որ մտածենք, դե գիտեք, թող ժամանակ կա, ստացվել ժամանակ կա, դարձիկա ռումբերը մեր կողքը, այն որ ի վիճակի չեն, դրա մասին 35 տարի առաջ եմ ես զգուշացել ազգային ժողովի ամբիոնից, ես անձամբ, այն որ ի վիճակի չեն, ես ասել եմ, այն ինչ որ կարող է լինել, դրա մասին զգուշացրել եմ, սա է խնդիրը, չի կարող, հասկանում եք, պաշտոնաթող գեներալը, իշխանում է գեներալ գնդապետ լինի կամ նախին շտաբի պետ լինի կամ փառապանց ճանապարհանցած զինվորական լինի, աֆղանական ճակատամարտից պատերազմից մինչև ստեղի գլխավոր շտաբի պետի ղեկավար, ինչպես եղել է Յուրի Խաչատուրովի եւ նման ապի գեներալները, որ եթե լիազորություն չունեն, ինչպես դե տեսնում ենք, էլի։ Հա, դե հիմա, բայց նաև այդ հարցը դի բարձացի, չէ՞։ Նրանք այդ մարտի բոլորը առաջ պատերազմի առաջին օրվանից Ռոբերտ Քոչյանը այնտեղ ա եղել, Սերժ Սարգսյանն այնտեղ ա եղել, Յուրի Խաչատուրովն այնտեղ ա եղել, ասինքն եղել են, չէ՞ մարտիկ։ Գնացել իր ծառայություններն են առաջարկել։ Կարծեմ 4 անգամ Յուրի Խաչատուրովը իր ծառայությունները առաջարկել է, բայց մարդիկ չեն։ Ես մի բան կարող եմ ասել, ավելի։ Միքայել Հարությունյանը Ռուսաստանի Դաշնությունից դիմեց Հայաստանի իշխանություններին, որ գասիք, մենք Միքայել Հարությունյանը եւ Յուրի Խաչատուրովին նման
Քանի գեներալներ ունենք, որոնք ասեն նման փառապան զինվորական ուղի։ Ես չգիտեմ։ Ես շատ գեներալներ եմ, կարո Սեյան Օհանյան եւ եւս մի քանիսը։ Այսքան պիտի խոսվի դրա մասին։ Մենք միևնույնն է գալիս ենք ընկետին, որ պարոն Շահմազանով լռելը, ասել դե եկեք, մենք պիտի դրա մասին։ Անժելա ջան, որ չենք մենք չենք լռում։ Մենք հնարավորինս խոսում ենք, ներկայացնում ենք, չվնասելով չվնասելով հայերենի շահին։ Մեզ համար այսօր կարևորը ոչ մեր պետակ, ոչ մեր անձնական շահն է, ոչ Նիկոլի անձնական շահն է, ոչ Պողոսի կամ Մարտիրոսի։ Մեզ համար այսօր յոք հայերենի ճակատագիրն է։ Իսկ թե ինչու սկսվեց, հնարավոր էր խուսափել, թե հնարավոր չէ, ինչ առավելություններ ունենք եւ ինչ ձախողումներ ունենք, դրա ժամանակ այդ հրապարակային հասարակական դիսկուրսի ժամանակը կգա, բայց այսօր դրա ժամանակը չի։ Բացի դրանից դուք վախ ունեք, քանի որ ասում են Նիկոլ Փաշինյանը մանիպուլյացիաներ անելու վարպետ է, որ այ հանկարծ հանրապետականներից կարկառ ու հանրապետականներից ինչ որ մեկը կխոսի, միանգամից մանիպուլյացիա կանեք, ասեն, այ տեսեք իրենք են, իրանց ծրագա։ Կա այդպիսի մտավախություն ունեք, թե չէ։ Մեզ ասել եք, որ կես տարվա մեջ Էլ Կոստանդնուպոլսի ակման մեջ են մեղադրել, Էլ Անի ակման մեջ են մեղադրել։ Այսինքն, այն ինչ պետք է մեզ, ինչքան շինց ու մեղադրյան կա մեզ ասել են, մենք ինչ վախ ունենք, մենք վախ ունենք հայրենիքում, մեր հայրենիքում ինչ-որ ուրիշ-որ մի բաս կորցնենք, մեր վախը միայն դա է, դրա համար, այո, մեր վախը դա է, թե չէ մենք ազնապես ինչ ունենք կորցնելու, 6.5 տարի ինչ ասես ասել են, ասեցի Կոստանդնուպոլսի անկումից մինչև Անի Բագրատունյան սակավորության անկում մեր վրա են գրել, հիմա կկրկնում եմ, մեր ժամանակ լավ է եղել, վատ է եղել, 2016-ի պատերազմ է եղել, արդյունքները եղել է հետևյալը։ Զենքի հետ կապված ամփոփ խնդրում եմ պատասխանեք, հա, երբ որ ձեզ մեղադրեցին զենքի հետ կապված, որ այսա չի եղել, նա չի եղել ամփոփ։ Ես ասում եմ, 50,000 տոննա ձրի զենք միայն Ռուսաստանի Դաշնությունից, 50,000 տոննա, Սերսաքսյանը յասուլիսին ասեց, բերվել է, դրա մեջ չի մտել 200 միլիոն և հետո արդեն 100 միլիոն, որ ավգան ժողը մեր օրոք ընդունեց այդ օրենքը և վավերացրեց ռուսական ներքին գործարանային գներով ձեր բերված զենք զինամթերքը, դրա մեջ չի մտել Իսկանդերը և շատ բաներ, ես չեմ կարող ռազմական գաղտնիքներ բացել, դրանք պետական գաղտնիքներ են, ես կրկնում եմ, աստված տա, իրանք տասնապատիկ անգամ ավելի շատ զենք բերեն, իրանք տասնապատիկ անգամ ավելի շատ տարածքներ ազատագրեն, իրանք տասնապատիկ անգամ ավելի շատ դրական լուսման հասնեն, եւ այս պատերազմի ավարտին մենք ոչ թե հողեր կորցնենք, այլ մենք, ինչպես իրենք ասում էին, ազատագրենք Շահումյանը, Գետաշենը, մարդկանց ասում են Լենկորանը պետք է ազատագրեն, դե բաննել Բաքուն էլ նվեր, հասկանում եք, աստված տա, թող իրանք ամեն ինչ, ես կրկնում եմ, ամեն ինչը Երևանում արդյունքներով, հանրապետականը բացի օժանդակելուց չի խանգարում, բացի օժանդակելուց, հիմա մենք ուշտեի նման ենք, Չուշանանք, ես դեպքում, ես կարծում եմ, չեմ ուզում հիմա շատ բաներ ասել, բայց 18 թվականին ես իմ մտահոգությունները ասել եմ և մինչև այսօր էլ ասում եմ, պարզապես շատերի համար դա հնչեց որպես ձայն բարու անապատի։ Շատ լավ, եվ ուզում եմ ապայման դուք սա պատասխանը տաք, ես երկու թեզ կասեմ, հնարավոր էր խուսափել պատերազմից, գուցե կապ չտեսնեն, բայց ասենք մի քանի բան ուզում եմ արձանագրել, այո, եթե հայ-ռուսական հարաբերությունները այսպես չփչանային, հա, այսպես չլիներ, այո, եթե փորձ չարվեր նվաստացնել նախագահներին, այո, եթե փորձ չարվեր նվաստացնել հրամ կազմին, այո, այսպես կարող եմ շարունակել, ինչ կարող եք ավելացնել։ Եգին Թովմասյան, ես ձեր հարցի պատասխանի մեծ մասը ուղիղ վարչապետ Փաշինյանին փականդիպկան ժամանակ գրավոր կերպով ներկայացրել եմ, կներեք, բայց ռազմական դրության պայմաններում չեմ կարող շատ մանրամասներ ասել, եթե իմ կարծիքն եք հարցնում, այո։ Շնորհակալություն, այսօր իմ հյուրն էր հանրապետական խոսակցության փոխնախագահ Էդուարդ Շահմազանը, շնորհակալություն, խաղաղություն, մեր երկրի հացակ, աստված պահապանի։